Բժշկուհի Մարինա Խաչատրյան, ազգային անվտանգության ծառայություն դիմում է իհարկե Զարգասերի պատվաստանյութի հետ կապված։ Ձեզ ծանոթ է այնտեղ այդ բժշկուհի հիմնավորումները և արդյոք վտանգներ կան թե ոչ։ Իհարկե չկան, ծանոթ է, ես կարծում եմ, որ ազգային անվտանգության ծառայությունը պետք է սուտ մարդություն հոդվածով գործառույթի նման հաղորդում ներկայացնողների դեմ։ Պանդրուսյան, տեղյակ կլինեք հավանաբար, որ ուղղաթիռով երկու դեպք գրանցվել, որ հիվանդ են տեղափոխել Երևան, երկու դեպքում էլ հիվանդները մահացել են։ Ես եթե շտապակության մեքենա տեղափոխեին կարող չմաղալ։ Ես դա եմ ուզում, ուզում անդրադառնալ իմ հարցին, և կարծում եմ անհետ-հետա նույն հարցին 100 անգամ անդրադառնալ, ամեն ինչ համապատասխանում է ցանկացած տրանսպորտային միջոցով տեղափոխվելու դեպքում, այո, հիվանդները կարող են դժբախտաբար մահանալ, որտեղ լինում է շատ ծանր և ուժեղությունը անզորալինում իրենց բերքը։ Պարոն նախարար, իսկ մասնավորեցնում եմ, փաստորեն 9 հիվանդ, 11-ից 2-ը պահպանելու են իրենց ներկա կարգավիճակը, 9-ի հետ կապված պրոցեսը շարունակվելու, ինչ է կարծում, ինչու այս ընթացքում չի հաջողվում ներդրողների ներգրավել, ինչ գրավչություն չկա, թե ինչ։ Կարծում եմ երկու խնդիր կա, նախ, որ իրոք որոշ դեպքերում դրանք գրավիչ չեն, և երկրորդը պետք է մեր պետական գույքի կառավարման կոմիտեն մի քիչ ավելի նախաձեռնող լինի, որպեսզի կարողանա գտնել ներդրողներին։ Մենք առնվազն մեզ դիմաց ընտեսվարող ընկերություններին, որոնք որ ուզում են որևէ հիվանդանոց վերցնել մասնավորեցման, ուղղորդում են պետական գույք, ինքներս մասնակցում ենք այդ քննարկումներին, և մենք ինքներս շահագրգռված ենք, որ եթե դա մնում է մասնավորեցման ցանկում, շուտ մասնավորեցվի և չմնա պետքի կառավարման ներքո, որտեղ դա ընդհանրապես էֆեկտիվ չէ, ասացի արդեն, այդ գույքը պրոֆիլային հիմնակ չէ առողջապահության համար և չի կարող երկար և էֆեկտիվ կառավարել հիմնարկները։ Դա պարզապես մի միջանկյալ օղակ է մասնավորեցման մասնավորությունից առաջ, և եթե չի մասնավորեցվում, ապա պետքա որոշվի կարգավիճակը, կամ լուծարվի ընդհանրապես որպես ՓԲ, կամ վերադարձվի պետությանը, եթե դա մեզ պետք է։ Այս կոնկրետ այս երկու դեպքում մենք համարեցինք, որ պետք է, դրա համար նախաձեռնեցինք վերադարձման գործընթաց, մյուս բոլոր դեպքերում ամեն մեկով ունենք ինդիվիդուալ հարցիք, մեկը կարող է լուծարվել, մեկը կարող է պահպանվել, բայց մասնավորի մոտ շահութաբեր չէին և մեծ շատ մեծ ներդրումներ էին պահանջում, որոնք որ չէր կարող, ասենք, մի քանի կամ մինչ 5 տարվա ընթացքում երկրորդ հետևաբար ներդրողը հետաքրքրված չի լինի դա գնելու։ Իսկ այս երկուսը ավելի արագ կոնկրետ այս երկու հիվանդանոցների մասով մենք ունենք զարգացման ծրագրեր, ոլորտին տրվող հատկացումները առողջապահության բյուջեից այնքան են լինելու, որ այդ հիմնարկները կարողանան բնականոն գործունեությունը իրենց ապահովել, զարգանալ, իրենց կողմից արդեն նոր սարքավորումներ ձեռք բերել, շենքային պայմանները լավացնել և այլն։ Պատրուսյան, հիմա այսինքն, եթե ներդրողներ չհետաքրքրվեն, հետաքրքրվողներ, արդյոք նոր նախաձեռնություն կլինի, որ մյուս 9-ն էլ պաստորեն շարունակեն մնալ պետական և ֆինանսական։ Չէ, ես արդեն պատասխանեցի, եթե օրինակի համար վերցնեմ, մի կոնկրետ ԹԲ, որը մասնավորեցման ցանկում է և երկար տարիներ չի մասնավորեցում, պետք է արդեն դրվի այդ ԹԲ-ն լուծարելու հարցը, որտեղ եթե չի մասնակցում, ոչ մեկին հետաքրքիր չի և պետք չի, կոպիտ ասած, կամ եթե պետք է, մենք չենք սպասում ներդրողներ լինեն կամ չլինեն, միանգամից վերադարձնում ենք պետական ենթակայության, ինչպես այս երկուսի դեպքում մենք այդ 11-ից բազմաթիվ երկարատև քննարկումների, վերլուծությունների արդյունքում որոշենք, որ այս երկուսը անկախ նրանից, որևէ մեկը կուզի մասնավորվեն, դրանք պետք է մնան պետական։ Եվ մեր հիմնավորումներով եկել ենք որոնքում փոփոխություն անելու։ Շնորհակալ եմ։